Ամերիկայում մի ընտանիք կար, որ չքավորության մեջ էր, սարսափելի չքավորության մեջ էր, նրանք ապրում էին Տեխաս նահանգում, որ մի կերպ էին իրանց ագարակի արդյունքից կարողանում իրանց գոյատևման հարցը լուծել։ Նրանք ունեին ագարակ, ծորեն էին ցանում, ալյուր էին սարքում, հաց էին պատրաստում, մեծ ընտանիք էր, բազմաթիվ երեխաներ կային, օրեր կար սոված էին անցկացնում, օրեր կար մի կերպ, և հանկարծ օրերից մի օր, շատ տարիներ անց, իրանց ճիգերից, տառապանքներից հետո պարզվում է, որ իրանց ագարակի տակ գտնվում է Ամերիկայի ամենամեծ նավթահանքերից մեկը։ Եվ այդ ընտանիքը պարզապես մեկ օրվա մեջ դարձվում է միլիոնատեր։ Բայց գիտեք, դա և ուրախալի պատմություն է, և ցավալի պատմություն է, որովհետև նրանք տարիներ ապրում էին այն ագարակում, որի տակ հարստություն կար առանց հայտություն իմանալու։ Ես ուզում եմ այսօր քաջալերել ամեն մեկիս, ասելով, որ իսկապես մեր քթի տակ, անմիջապես մեր կյանքում կան գանձեր, որոնց մասին մենք տեղյակ չենք։ Դա համար Պողոս առաքյալն աղոթում է, որ մեր սրտի աչքերը լուսավորվեն, որ մենք տեսնենք այն, ինչ Աստված մեզ տվել է և տվել է շռայլորեն։ Ամեն։ Մենք շատ անգամ ասում ենք, մենք չունևոր ազգ ենք, մենք չունևոր ընտանիք ենք, մենք թշվառ ենք, մենք սա չունենք, մենք նա չունենք, բայց այսօր քարոզի վերջում, երբ որ հասկանանք մենք ինչեր ունենք, մենք հասկանանք, որ շատ ունևոր ընտանիքներից շատ ավելին ենք։ Երբ որ ես ապաշխարեցի կամ տիրոջը սկսեցի ճանաչել դեռ 9 տարեկան հասակում, իմ մանկականի ուսուցչուհին Գոհար քույրիկը, որին ոմանք ճանաչում են, աբովյանցիները, ինձ հանձնարարեց մի տետր վերցնել, և մենք մանկականի երեխաները, որ ամեն մեկս մեր տետրն ունենք, և այդ տետրում գրել մեր հայտնությունները։ Եվ ես 9 տարեկանում գրեցիմ կյանքի առաջի հայտնություններից մեկը, որ մինչև հիմա դա պահում եմ այդ տետրը։ Եվ այնտեղ գրված էր, ես աշխարհի ամենահարուստ մարդուց էլ հարուստ եմ Հիսուս Քրիստոսով։ Եթե 9 տարեկան երեխան կարողանում էր այս հայտնությունը ունենալ, ապա մեզ ոչինչ չի խանգարում այս հայտնությունը ոչ միայն ունենալ, այլև ճաշակել։ Եվ դուրս գալ այդ աղքատ մտածելակերպից, որ մենք չունևոր ենք, չքավոր ենք, կարիքավոր ենք, մյուսները սա ունեն, ես սա չունեմ, և մենք կտեսնենք, ինչ ունենք մենք, որ ուրիշները չունեն։ Գործ կարակելոց երրորդ գլխի մեջ, մենք տեսնում ենք երկու երևելի առաքյալների, ովքեր գնում էին տաճարը ինչ անելու, աղոտք անելու, ուշադրություն ոչ թե մոմ վառելու, այլ աղոտք անելու։ Տաճար չեն գնում մոմ վառելու, գնում են աղոտք անելու համար։ Եվ սովորաբար ինչպես և հիմա էլ, և այն ժամանակ էլ տաճարի դռների մոտ ովքեր էին նստում, ովքեր փող էին մուրում։ Եվ դիմեցին աշակերտներին, առաքյալներին ակնկալելով, այդ գրված էր, որ մուրացկանը կաղ էր, անգործունյա էր, և գործազուրկ էր, և թշվառ էր, և չքավոր էր, և աղքատ էր, և նաև հիվանդ էր։ Մի խոսքով գործ ունենք թշվառ անձնավորության հետ։ Եվ նա դիմեց առաքյալներին, գրված է գումար ակնկալելով նրանից։ Շատ անգամ ոմանք որոշ հավատացյալներից միշտ սպասում են, որ պիտի փող տան իրանց։ Կամ շատ անգամ էլ հարցում են, ասում են, այդքան որ դուք գնում եք, էդ ինչ կա այնտեղ, փող են ձեզ տալիս։ Եվ առաքյալները նայեցին այդ մուրացկանին, ինչ ասին, հիշում եք նրանց պատասխանը, արծաթ և ոսկի չունենք։ Հնարավոր է մեկը լինել առաքյալ, Քրիստոսի ամենաերևելի առաքյալը, և մի պահ գալ կյանքիդ մեջ, որ դու չունենաս արծաթ ու ոսկի։ Հնարավոր է լինել Աստծո զավակ, և կոմունալի օրը, որ գա, ձեռքը տանես գրպանը, տեսնես, որ չունես բավական գումար։ Հնարավոր է։ Անհնարի ոչինչ չի լինում, հնարավոր է անգամ այդպես էլ լինի, բայց դա չի նշանակում, որ դու Աստծո զավակ չես, դա չի նշանակում, որ Աստված քեզ չի սիրում, և դա չի նշանակում, որ դու էլ ոչինչ չունես մարդկանց տալու։ Եվ առաքյալն ասաց, չունենք արծաթու ոսկի, և կանգ չառավ այդ նախադասության վրա, ասաց, բայց այնինչ որ ունենք, քեզ կտանք, վերկաց ու քայլիր Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ ես ասում եմ, եթե այդ պահին նրանք արծաթ ու ոսկի ունենային, և տային այդ մուրացկանին, նրա կյանքը չէր փոխվի քույր երեխբայրներ, նա նույն մուրացկանը կմնար։ Որովհետև մուրացկանները գումարով չեն փոխվում, իրանց կյանքը չի փոխվում, եթե իրանց ապրելաձևը, մտածելակերպը չփոխվի։
Դա մեծ բախտավորություն էր, որ նրանք չունեին այդ պայն արծաթու ոսկի, բայց նաև նրանք մի բան հասկացան։ Հնարավոր է ես չունենամ արծաթու ոսկի, բայց ունեմ մի բան, որը ավելի արժեքավոր է, քան արծաթն ու ոսկին։ Ունեմ այնպիսի մի բան, որ ավելի թանկ է, քան արծաթն ու ոսկին, որը կարող է ավելի մեծ գործեր անել, քան արծաթն ու ոսկին։ Եվ դա մեր տիրոջ ներկայությունն է մեր կյանքի մեջ, դա մեր Աստվածն է մեր կյանքի մեջ, որը հարստացնում է մեզ։ Եվ մենք այսօր խոսելու ենք այն 7 բաների մասին, որ Աստված մեզ տվել է, եւ մենք միշտ կենտրոնանում ենք այն բաների վրա, սա չունեմ, նա չունեմ, այն մեկը չունեմ։ Մենք այսօր կենտրոնանանք այն բաների վրա, ինչ ունենք, ինչ է Աստված մեզ տվել։ Հովհաննես Թումանյանը նրան անվանում է Շռայլ, եւ շատ տեղին է անվանում։ Մեր Աստված Շռայլ Աստված է։ Կարող ես դա քո բերանով ասել։ Դու Շռայլ Աստված ես։ Դու առատաձեռն Աստված ես։ Նկատել եք չունեցածի վրա կենտրոնանալը մեր մեջ ինչ է առաջացնում։ Բողոք, դժգոհություն, երբեմն նախանձ, որ իմ կողքինն ունի, եսա չունեմ, եւ ամբոստություն է առաջացնում Աստծո հանդեպ, եւ ստրես է առաջացնում մեր մեջ, եւ մենք մեզ թշվառ ենք զգում, որ ինչու իրանք ունեն եւ ես չունեմ։ Բայց երբ որ մենք կենտրոնանում ենք մեր ունեցածի վրա, դա մեր մեջ ինչ է առաջացնում։ Գոհություն, որ շնորհակալ եմ Տեր քո տվածի համար։ Եվ մենք մի քանի կարևոր բաներ ունենք Աստծուց, որոնք մեզ ձրիաբար եւ շռայլաբար են տրվել։ Ես այս պատգամը պատրաստել եմ մեր սիրելի երիտասարդների հետ։ Եվ մեր գրուպայում մենք ես մի հարցում արեցի, ասի երիտասարդներ, կիսվեք ինձ հետ այն բաներով, որոնք Աստված տվել է մեզ ըստ Սուրբ գրքի, և թվեք ինձ այդ բաները։ Եւ նրանք բազում, ես չէի սպասում, երի հետասարտներ այդքան լավ գիտակ են Աստվածաշնչին, քան համարներ ինձ տվեցին, որ եթե բոլոր համարներն այսօր ես կարդամ, ուղղակի դուք միջև երեկո այստեղ կմնաք, բայց այդպեսի բան չենք անի մենք։ Ամեն դեպքում մենք 7 բանի վրա կենտրոնանանք։ Եվ առաջի բանը, որ Աստված մեզ տվել է քույրեր եղբայրներ, հավիտենական կյանքն է, դե մի հատ տարասխալ կա կուղը։ Հավիտենական կյանք է Աստված մեզ տվել։ Ամեն ասող չկա։ Չեք ուրախանում սրանով, ժողովուրդ ջան։ Աստված ինձ ու քեզ հավիտենական կյանք է տվել։ Եվ որտեղից ես սա գիտեմ, ով ինձ ասեց, հովիվն ասեց, Աշոտ եղբայրն ասեց, որ իմացա, ոչ, Աստծո հավիտենական եւ անփոփոխ խոսքն ասեց։ Առաջի Հովանու 5:11-ում ասում է, և վկայությունը սա է, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց։ Շատերը սպասում են, որ Աստված դեռ նոր պիտի տա իրանց հավիտենական կյանք։ Բայց եթե դու զղջացել ես, ապաշխարել ես, Քրիստոսին Տեր ես ընդունել, Աստված նոր չի, որ քեզ հավիտենական կյանք պիտի տա։ Դու արդեն ունես հավիտենական կյանք։ Դամա շատ անգամ, որ մարդիկ ասում են, «Էս կյանքը կյանք չի»։ Ճիշտ են ասում, աշխարհի կյանքը կյանք չի, բանի պիտանի չի։ Եվ ասում է, եւ այս կյանքը նրա որդու մեջ է։ Առանց Հիսուսի չկա հավիտենական կյանք։ Լսել եք, երբ որ մարդիկ հարց ու պատասխանի մեջ հարցում են, «Կյանքդ ո՞նց է»։ Եվ սովորաբար մի պատասխան են տան, որ այդ բառի ծագումը լի չգիտեմ ես, ասում են «յոլա»։ Երկու լեյով ա գրվում, թե մի լեյով, էլ չգիտեմ։ «Յոլա»։ Իլայի, ես միչեմ ա չեմ հասկացել, յոլա ինչ է նշանակում։ Այսքան սենց էլ մնա լավ է, մի կերպ, հազիվ, հարմարվել եմ ես իրավիճակին։ Քույրեր եղբայրներ, յոլան քրիստոնյայի պատասխան չի։ Մեր պատասխանը սա է, իմ կյանքը շատ լավ է, հավիտենական է, անսպառ է, ես ունեմ Աստծուց հավիտենական կյանք։ Քուրես եղբայրս, մարդիկ կարող է քեզ զրկեն քո գույքից, կարող են անգամ քո ունեցվածքից քեզ զրկեն, բայց հավիտենական կյանքից չեն կարող քեզ զրկել, որովհետև հավիտենական կյանքը Աստված է քեզ տվել։ Նրանք կարող են քեզ զրկել անգամ քո ժամանակավոր կյանքից, բայց հավիտենական կյանքից ոչ ոք չի կարող զրկել։ Ինչ հրաշալի երաշխիք է մեզ տրված, ես ունեմ հավիտենական կյանք։
Եվ սա իմ գործերից չի, իմ լավ լինելուց չի, իմ չգիտեմ բարի լինելուց չի, դա նրա բարի լինելուց է, որ նա մեզ ձրիաբար ամեն հավատացողին, որդուն ունեցողին հավիտենական կյանք տվեց։ Եվ ես այդ կյանքի մեջ գրում եմ, եւ դուք այդ կյանքը ձեր մեջ գրում եք, եւ մենք ունենք հավիտենական կյանք։ Գուցե փող չկա հիմա այս պահին, գուցե նյութականս չի բավարարում, գուցե հնարավորություն չունեմ, բայց մի բան ունեմ, որ ամենակարևորն է, հավիտենական կյանք ունեմ։ Եվ սա երաշխիք է, որ եթե դու վաղն մահանաս, ուր ես դու գնալու, սա ամենակարևոր հարցի պատասխանն է, որ այսօր մարդկությունը չունի, ես եւ դու ունենք, Քրիստոսով ունենք։ Այս վկայությունը սա է, որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց, ու այս կյանքը նրա որդու մեջ է։ Հովանու ավետարան 5-րդ գլխի 40-րդ խոսքում Տեր Հիսուսը շարունակում է այս թեման եւ ասում է հետեւյալը. Դուք չեք կամենում ինձ մոտ գալ, որ կյանք ունենաք։ Նա ասաց այս խոսքերը հրեաներին։ Շատ պարզ պատասխան է։ Չկա բարդ պատասխան այս հարցի մեջ։ Ինչու մարդիկ չեն ուզում Հիսուսի մոտ գնալ։ Ոչ թե զուտ նրա համար, որ ուղղակի ամաչում են, չգիտեմ, կմտածեն, թե ինչ կմտածեն իրանց մասին, այլ պատասխանը սա է, չեք ուզում կյանք ունենաք, որտեղ եթե գաք ինձ մոտ, կյանք կունենաք։ Ոչ թե պարզապես գաք եկեղեցի, ոչ թե պարզապես երգ եք հոգևոր, այլ Հիսուսի մոտ գնացողը կյանք ունի։ Ես ուզում եմ այդ հարց տամ այսօր, արդյոք դու եկել ես Հիսուսի մոտ։ Եթե դու եկել ես մարդու մոտ, մարդու ակնկալիքով կհիասթափվես, բայց եթե եկել ես Հիսուսի մոտ, դու կյանք կունենաս։ Կապ չունի դու Ամերիկայում ես ապրում, թե Հայաստանում ես, թե ամենաչքավոր երկրի մեջ ես, եթե դու որդու մեջ ես, դու կյանքի կրող ես։ Եվ Հովանու 10-ից ասում էլ, ամբողջացրեց Հիսուսն այս խոսքը ասելով, նախ գողին ներկայացրեց, որ Սատանան գող է, գալիս է, որ գողանա, սպանի, կորցնի, ես եկա, որ կյանք ունենան, եւ էլ ավելի ունենան, ոչ միայն կյանք, այլև կյանքից էլ ավելի ունենան, որն է այդ կյանքից ավելին, դա Աստծո հավիտենական կյանքն է, ահա ինչու համար եկավ Հիսուսը, եթե նա այստեղ լիներ եւ ժուրնալիստները հարցնեին, ասեին, պարոն Նազովրեցի Հիսուս, ինչու համար դուք եկաք աշխարհ, ես եկա, որ մարդիկ կյանք ունենան եւ էլ ավելին ունենան, քուրս եղբայրս դու ունես այդ կյանքն ու էլ ավելին։ Եթե դու դեռ կասկածում ես, ապա խորհուրդ կտամ եւ հուսով եմ վերջում կհաստատվես, իսկ եթե չունես, խորհուրդ կտամ անպայման ձեռք բերել, ինչպես որդուն ունեցողը կյանք ունի։ Եվ գիտեք, դու կարող ես փողով հաճույք գնել, բայց հավիտենական կյանք չես գնի փողով։ Սա մի բան է, որ փողով չի կարելի գնել։ Եվ չարաչար սխալվում են այն գործարարները, որ մտածում են, եթե մի հատ ճոխ եկեղեցի շինեմ, ուրեմն Աստված բարեհաճ կգտնվի իմ հանդեպ եւ ինձ հավիտենական կյանք կտա։ Եվ պատկերացնում եմ, որքան մեծ կլինի դատաստանի օրը իրանց հիասթափությունը, եթե իրանք իրանց մեղքերի համար, դժողքի համար դատապարտվեն եւ իրանք ճչան եւ ասեն, բայց չէ, որ ես եկեղեցի եմ կառուցել։ Դու կառուցեցիր եկեղեցին, բայց դու քո հոգի հոգու տաճարը քանդեցիր, ավերվեցիր։ Ես ես վերջերս իմ մարզչի հետ եմ խոսում, ով ինձ փորձում է մարմինը մարզել, չգիտեմ, ուժեղացնել, նիհարացնել, եւ շատ ուժեղ մկաններ ունի ինքը, ես նայում եմ, քաջալերվում եմ, եւ իր հետ խոսում է, երբ որ ես տանջվում եմ, ես արդեն ինքնին իմ հետ խոսում եմ, որ ես չթուլանամ, հետո իրան հարց եմ տալի, ասում եմ, դու ամուսնացած ես, ընտանիք ունես, ու բարձրացնում եմ այդ ծանրոցիչ, ասում եմ, ինքը ասում է, չէ, իմ մոտ չստացվեց կյանքը, իմ բնավորությունը լավը չի, ոչ ոք իմ հետ յոլա չի գնում, ես ծանրոցիչ ասեցի, ասի, լսի, որովհետև դու քո մարմինը կոփել ես, բայց բնավորությունդ ոչ, մարմինը չինել ես, ընտանիքդ քանդել ես։ Եվ շատերը մտածում են, պարզապես այս բանն անեմ, հավիտենական կյանքը կստանամ, գործն անեմ, անգամ բարի գործեր անեմ, որ հավիտենական կյանք ստանամ, դա գործերով չի, դա Քրիստոսին հավատալով է եւ նրան ունենալով է մեր սրտի մեջ։ Իմ կյանքը Քրիստոսն է, հայտարարեց Պողոս առաքյալը,
եւ ասես մահը ինձ համար շահ է, որովհետեւ իմ կյանքը Քրիստոսն է։ Ապրում եմ ոչ թե ես, այլ Քրիստոսն է իմ մեջ ապրում։ Հիմա հարց, հիմա ինչպես ընդունեմ Հիսուսին որպես կյանք։ Հովանու ավետարան 3:36-ում շատ պարզ նկարագրվում է։ Եվ ասում է, որդուն հավատացողը հավիտենական կյանք ունի, իսկ որդուն չհավատացողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարգությունը մնում է նրա վրա։ Այս խոսքը նոր կտակարանում է գրված քուրեր եղբայրներ, Աստծո բարգությունը գտնվում է ամեն անձի վրա, ով որ որդուն չի հավատում։ Սա սարսափելի դատաստան է, լինել Աստծո բարգության առարկան կենտրոնը, ովքեր են նրանք, ովքեր չեն հավատում, չեն ընդունում, մերժում են Աստծո որդուն, իսկ ովքեր որ որդուն, նայեք ինչ է գրված, որդուն հավատացողը, իսկ ինչ է նշանակում որդուն հավատալ, Վազգեն եղբայր, ես հավատում եմ որդուն, ով ասես, որ Հիսուս Աստծո որդին չի, հայ ազգն էլ ասեց, ինչպես մի անցած հարցազրույցի ժամանակ մի տղամարդ Աբովյանից ասեց, ես աշխարհի ամենաքրիստոնյա քրիստոնյան եմ, ես հավատում եմ Հիսուսին, եւ Հիսուսն ասում է, հավատալ ինչ է նշանակում, շարունակության մեջ ասում է, որդուն չհնազանդվողը, եթե դու հավատում ես Հիսուսին, քո հավատքը զուր է, եթե դու նրան չես հնազանդվում, ահա թե ով ունի հավիտենական կյանք, ով որ հավատում է հնազանդվելով Աստծո որդուն, ուրեմն առաջին, մենք ունենք հավիտենական կյանք, չգիտեմ, գուցե ես կետից հետո կասկածում ես ունես թե չունես, բայց կուզենամ, որ շտապես եւ ունենաս անպայման, որդուն ունեցողը հավիտենական կյանք ունի։ Ունենք։ Հիմա կարողա շատ բաներ չունենանք, բայց այս մի բանը, որ ունենք, արդեն միթե սա մեզ չի երջանկացնում, միթե սա մեր մեջ գոհության առիթ չի բարձրացնում, միթե այստեղ չկա մեկը, որ ասի փառքեստեր դրա համար։ Կան ստեղ այդ մարդիկ, որ կարող են իրենց ձեռքը բարձրացնել եւ ասել, շնորհակալ եմ, որ ինձ հավիտենական կյանք տվեցիր, շնորհակալ եմ Աստծո որդի, ես հավատում եմ քեզ եւ ես քո կյանքն ունեմ իմ ներսում։ Երկրորդ բանը, որ մենք ունենք, ասեք, ինչքան շատ բաներ ունենք, մենք ունենք մեղքերի թողություն։ Լավ բան է սա, պետք է սա ունենալ, առանց սրա մենք փրկություն չենք ունենա։ Կողոսացիներ 2:13-ն ասում է, ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերի եւ ձեր մարմնավոր անթլպատության մեջ։ Հիշում եք, Աշոտ եղբայր, հիշում ես, չնայած հիշելու բան չի, բայց հիշենք, ով ենք մենք մինչև Քրիստոսը, մենք մեռած էինք մեղքերի մեջ, ինչ արեց նա, կենթանացրեց նրա հետ, ներելով մեր բոլոր, ինչքան շատ եմ սիրում ես բոլոր բառը, աղտեր ջան, 79 թվինն ես մեղք եմ գործել, բոլոր, Տեր մի ժամ առաջ ես մեղք եմ գործել, բոլոր անցանքները, մենք ունենք մեղքերի թողություն։ Դուք գիտեք, Ռոմի տաճարը աշխարհի ամենամեծ տաճարներից մեկն է, Պողոս Պետրոս տաճարը, այդպես է կոչվում։ Բայց գիտեք, ինչպես է կառուցվել այդ տաճարը, թալանել են ամբողջ Եվրոպայի ազգերին, որ շինեն Ռոմում այդ տաճարը։ Դուք պատկերացրեք, ում է պետք այն աղոթքատունը, որը թալանացի հաշվով է կառուցված։ Անկեղծ եմ ասում, անգամ այն վանքերը, որ կառուցվում են, եթե դա ժողովրդից թալանացի հաշվով է կառուցված, դա չի կարող սուրբ տեղ համարվել։ Եվ նրանք, Հռոմի պապը քահանաներ էր ուղարկում ամբողջ Եվրոպայով մեկ ինդուլգենցիաներ վաճառելով, գիտեք դա ինչ է, դա պարտամուրհակի թողություն է, այսինքն պարքերի մարումն է, եւ քահանաները գնում էին, մտնում էին գյուղերը եւ վաճառում էին մեղքերի թողություն գումարով, եթե շնություն ես գործել, վճարի 10 ոսկի, եթե սուտ ես խոսել, 2 ոսկով կպրծնես, եթե մարդ ես ծեծել, պետք է վճարես 20 ոսկի, դե ոչ, եթե զոնքաճին ես ծեծել, ասենք 7 ոսկի, չգիտեմ, իրանք իրանց գնացուցակներն ունեին այդտեղ, եւ մի անձնավորություն մի գյուղացի մոտենում է քահանային, որ վաճառում էր այդ պարտամուրակները, ասում է, լսի, իսկ եթե քահանա եմ ծեծել, ինչքան պիտի վճարեմ,
ասեց, «Էդի շատ ծանր գինա, որդյակս, բայց դրան էլ թողություն կա, եթե 30 արծաթ վճարես, համեցիր, ներված ենք ու մեղքերը»։ Եվ նա վճարում է, հետո քանան ասում է, «Բայց ո՞ւմ ես ծեծել»։ Ասում է, «Հլը չեմ ծեծել, նոր եմ պատրաստվում ծեծելու»։ Ու մի լավ սատկացնում է, ծեծա տալիս այդ քանայ, որ մեղքերի թողություն ա վճարում։ Գիտեք, մենք այս կապիտալիստական դարաշրջանում մտածում ենք, որ ամեն ինչ փողով կարելի ա լուծել, անգամ փողտամ Աստված մեղքերս թողություն կտա։ Բայց դա ստորություն է, որովհետև Աստված չի վճարվում։ Եվ Աստծո արժեքներն այնքան թանկ են, որ նա ձրիաբար մեզ տվեց, որովհետև նա հասկացավ, որ ոչ մի գին չկա, որ մենք վճարենք, բացի իր որդու գինը, նա մեր փոխարեն վճարեց։ Եվ ինչ է գրված շարունակություն, ասում է, մեր բոլոր անցանքները ներեց, և մեր պարտքի մուրհակը ինչ արեց, խաչապայտի վրա բևեռեց։ Ուզում եմ այստեղ հարց տալ Աստծո ժողովուրդ, կան այստեղ մարդիկ, ովքեր պարտքեր ունեն, ֆինանսական պարտքեր ունեն։ Ձեր բարձրացեք, նա տեսնեմ։ Չէ, սխալվեցի, կան մարդիկ, ովքեր չունեն պարտքեր, իրանք դու բարձրացնեն։ Ովքեր են դրանք, Մխիթար եղբայրը, Դավիթ ջան, սաղին նկարի հերթով, սաղին նկարի, կարևոր այս պահը։ Սա ֆենոմենալ է, ապրել Հայաստանում ու պարտք չունենալ, ես էլ պարտք ունեմ ձեր հետ միասին։ Ապրել Հայաստանում և պարկ չունենալ ֆենոմենալ է, ուրեմն դες շնորհավորում ենք, դուք շատ շատ երջանիկ մարդիկ եք, Մխտար ջան, կգամ քո մոտ դասերի, ասենք 5 քայլ պարկ չունենալու համար, բայց ինքդ էլ ինձ ա պարկել, դրա համար ինքը ոչ մեկի պարկ չի, ինքը ասաց այս կեկեղեցու ֆինանսիստ է, դարումով եմ ասում, ոչ թե անձնական, ամեն դեպքում, երբ որ մենք մարում ենք մեր պարտքերը, իսկ եղել է երբևէ նման բախտավորություն, որ դու սենց գնաս վարկը տաս, այդ թուղթը վերցնես, որ դու էլ պարտք չունես, ու գնաս տուն։ Հարու ջաննեցել ես տենց բախտավորություն։ Ով ա, բախտա, 1, 2, 3, պարտք ասու, ալելույա, թող շատ լինեն։ Ինչ տպավորություն է եղել ձեզ հետ այդ ժամանակ։ Ժպիտը դեմքիցը չի բկնում, ազատություն, վայելում ես, կնոջդ իսկապես մի այլ կարգի ես սիրում արդեն, չես ենց, ազատ ես սիրում իրա, կաշկանդված չէ, ոչ միայն կնոջդ, բոլորին ուզում ես, այդ բանկի աշխատողին գրկես, համբուրես, զգուշ եղի այդ առումով ամեն դեպքում, բայց չգիտեմ, դու դառնում ես անկառավարելի ուրախ, թեթև, ես պատկերացնում եմ այդ պարկ վճարած մարդուն, գնում ա տուն, կնոջս ենց պատվով հպարտությամբ ասում եմ, այդ կոֆե դիր հլա, հելա այն բամբաներ կան բեր բացի, և նա նստում ա ոտքը գցում ա մյուս ոտքին, բարձում ա հպարտորեն այդ բաժակը, շատ հպարտորեն խմում ա սուրճը, դնում ա սեղանին ու վայելում ա կյանքը, պարքերից ազատ կյանք։ Բայց դու գիտես, եթե անգամ բանկերին պարք էլ չլինես, կամ մեկը, որին դու ցմահ պարտապանես, ցմահ, և հայր մեր աղոտքը ասում ա, որ ներիր իմ պարտքերը, միթե ես քեզ պարտք եմ տեր, ամբողջ կյանքս պարտական եմ քեզ տեր, բայց ինչպես կարողանամ փակել այդ պարտքերը տեր, հուշիր ինձ, երկու լավ տարբերակ կա, մեկ ասում ա, ներիր իմ պարտքերը ինչպես, ես եմ ներում իմ պարտապաններին, տեր ջան, ես շատ դժվար ա, չեմ կարող, խխր Մխտար ինձ այսքան պարքա, ոնց կարողանամ ներել իրա պարքը, ուրիշ տարբերակ չունես, բայց կա երկրորդ լավագույն մի հատ էլ տարբերակ, Քրիստոսը Աստծո առաջ ունեցած մեր բոլոր պարքերը, վերցրեց իր վրա և բևեռեց խաչապայտին, նա վճարեց իմ ու քո պարքը, և մենք այդ անձնավորությանը, որ մեր պարքերը փակել ա, իրան ինչ ենք, պարտապան ենք, մեր ամբողջ կյանքն ենք պարտք իրան, Քրիստոսը փակեց մեր բոլոր պարտքերը զրոյացրեց, իսկ դու գիտեք սարսափելի բան է Աստծուն պարտք մնալը, մենք Աստծուն սեր ենք պարտք, սրբություն ենք պարտք, ապաշխարություն ենք պարտք, լիքը բան կա, որ պարտք ենք նրան, և վայ եթե հանկարծ նա հայտնվի իր պարտքացուցակով, մենք կորած ենք, ասում են Իսայական պատմություն է, ցարական բանակից մի սպա, որ սիրում էր խաղալ, գումար խաղալ, նա
ասում է տանուլ տվեց իր ամբողջ ունեցվածքը, տունը, տեղը, գույքը, եւ իր կինը դրա մասին տեղյակ չէր, հաջորդ օրը պիտի գային իրանց դուրս վռնդեին տնից իր ամբողջ տունը, կարողություն, աշխատավարձը, եւ նա որոշեց ինքնասպանության գնալ։ Միջալոց խաղատները ինքնասպանության որջեր են։ Դրանք գեղեցիկ լույսերով զարդարված գրավիչ մի վայր են, որտեղից մարդիկ գնում են ինքնասպանության, եւ սարսափում եմ ուղղակի այն կեղծավոր սոցիոլոգներին եւ հոգեբաներին, որոնք ասում են, աղանդներով մարդիկ ինքնասպանություններ են դիմում, բայց ոչ ոք չի ասում, որ քանի հոգի կազնոներից դուրս են եկել եւ ինքնասպանության են դիմել։ Եվ այս անձնավորությունը գնաց գինետուն մի լավ խմելու, որ նա քաջություն ունենա, համարձակություն ունենա ինքն իրեն վերացնելու։ Նա լիցքավորեց իր ատրճանակը փամփուշներով, վերցրեց իր հետ, գնաց գինետուն և վերցրեց իր պարտամուր հակը նաև, խմեց, նորից իր պարքերը սկսեց հաշվել, նորից հասկացավ, որ եթե ամբողջ կյանքն էլ ապրի, չի կարող այդ պարքերը փակել, հաշվեց, հանրագումար ստացավ և տակը մի բան գրեց, ով կարող է փակել այսքան ահռելի մեծ պարքը։ Եվ քան որ արդեն գինարբուքի մեջ էր, քնեց ատրճանակը ձեռքին։ Ասում են Նիկոլայի առաջին ցարը սովորություն ուներ այդ ժամանակ կերպարանափոխվելու։ Նա հանում էր իր ցարական հանդերձները, հագնում էր սովորական գեղճուկի հանդերձներ և մտնում էր ժողովրդի մեջ, որ տեսներ ինչ է կատարվում ազգի մեջ, ով ինչ կարիք ունի, ով ինչեր է ասում իր մասին։ Եվ նա մտավ այդ գինետում։ Նա ուշադրությունը գրավեց իր բանակի սպան, որ հարբած գլուխը սեղանին դրած և իր գլխի տակ մի հատ էլ ցուցակ կար դրած։ Մոտեցավ, կարդաց այդ ցուցակը և կարդաց այդ պարքի թվերը և այդ հարցը, որի վրա գրված էր, ով կարող է մարել այս բոլոր պարքերը։ Եվ հեռացավ։ Երբ որ սպան արթնացավ քնից, նայեց նորից այդ ցուցակին և իր գրածի տակ մի հատ գրություն տեսավ, ստորագրություն և ցարական կնիք, որի տակ գրված էր հետևյալը, ռուսաց ցարը կարող է փակել։ Եվ նրա պարքերը փակվել էին ցարի կողմից։ Սա նույնն է, ինչ արեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը, մեր արքաների արքան, փառք լինի իրան, որ այդ պարքամուր հակով մենք տառապում էինք, ես ցարեցի, ես այն բանն արեցի, ես այս հանցանքը գործեցի, այս սուտը խոսացի, ով կարող է քավել իմ մեղքերը, ով կփակի իմ պարքը։ Եվ տեսնում ենք նրա արյունով ստորագրված ու կնքված գրությունը, Աստծո որդին, Հիսուս Քրիստոսը, Տերերի Տերը և արքաների արքան։ Ուրեմն ինչ ունենք մենք, մենք ունենք մեղքերի թողություն։ Նորից հիշիր քո չքավորության ու կարիքների մեջ, եթե անգամ ոչինչ էլ չունենաս, մի պահ գա, որ չունենաս, հիշիր մի բան, դու ունես մեղքերի թողություն, որը փողով չես կարող գնել, դու ունես հավիտենական կյանք, որը փողով չես կարող գնել, ինչքան բաներ կա, որ փողով չեն կարող գնել։ Նկատել եք, մենք կարող ենք փողով ճոխ մահճակալ գնել, բայց քուն չեն կարող գնել։ Եթե չեք հավատում, հարցրեք այն մեծահարուստներին, ովքեր ճոխ մահճակալներում են պարկում, բայց տառապում են անքնությունից, որտեղ դու փողով չես կարող քուն գնել, դու չես կարող խաղաղություն գնել, դու կարող ես ամենաթանկ ռոլեք ժամացույցն առնել, բայց ժամանակ չես կարող առնել փողով։ Իսկ այն, ինչ մենք փողով չենք կարող առնել, մեր Տերը մեզ ծրիաբար շռայլորեն շնորեց մեզ։ Հաջորդ բանը, որ Աստված տվեց մեզ, շատ պարզ է, Հովանու 3:16, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարը, Աստված սիրեց աշխարը, Աստված մեզ սիրեց, որ իր միածին որդուն տվեց։ Մենք ունենք հավիտենական կյանք, մենք ունենք մեղքերի թողություն, մենք ունենք Աստծո որդուն մեր մեջ։ Միթե սա բավարար չի մեզ, միթե սա չի երջանկացնում մեզ, ես ունեմ Աստծո որդուն։ Աստված ամենաթանկը տվեց մեզ։ Ռոմեացիներ 8:32-ում գրված է, Պողոս առաքյալը հռետորական մի հարց է տալիս, որ իր որդուն էլ չխնայեց, այլ մեր ամենի համար
մատնեց, ամենի համար մատնեց, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորի մեզ։ Եվ ես սկսում եմ գալ այս եզրակացությանը, համոզմունքին, որ Տեր, եթե դու քո որդուն տվեցիր ինձ, այն մնացածն էլ ինձ կտաս։ Բայց դու կարող ես ինձ շատ բաներ տալ, եթե որդուն չունենամ, չեմ կարող դրանք վայելել։ Երրորդ բանը, որ մենք ունենք Աստծո որդուն։ Ալելույա։ Ինչ հարստություն է սա ունենալ Քրիստոսին մեր ներսում։ Որտեղ նա, նա մեր սրտերի մեջ է, նա մեր կյանքի մեջ է։ Արդյոք նա մուտք է գործել քո կյանքի մեջ։ Սա է իրական կյանքը։ Երրորդ, էլ ինչ ունենք, երբ որ որդուն ունենք, Հովանու 1:12-ն ասում է, ովքեր ընդունեցին Աստծո որդուն, Աստված նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ կոչվելու։ Սա պարզապես Զաքսով չի, որ ամրագրվում է, որ մենք ծննդական ունենք, սա Աստծո կյանքի գրքի մեջ է արձանագրվում, մենք իշխանություն ունենք եւ այդ իշխանությամբ կոչվում ենք Աստծո որդիներ։ Էլ ինչ ունենք ուրեմն մենք, մենք իշխանություն ունենք Աստծոց։ Ուկասավետարանի մեջ գրված է, Հիսուսը իր ձեռքերը դրեց աշակերտների վրա, առաքյալների վրա եւ նրանց իշխանություն տվեց դևերի վրա, չէ՞, հիշում եք, պիղծ ոգիների վրա, հիվանդությունների վրա, նա մեզ տվել է իշխանություն, որպեսզի մենք կարողանանք մեր կյանքը կառավարել նրա կամքի համեմատ։ Աստված մեզ իշխանություն տվեց։ Եվ շատ անգամ մենք տեղյակ չենք այն ահռելի իշխանության մասին, որ մենք ունենք Աստծուց տրված։ Երբ որ դևերը հնազանդվում են Հիսուսի անվանը քո միջոցով, երբ որ դու աղոթում ես, հիվանդությունը նահանջում է, ինչի մասն է սա խոսում, Աստված ինձ տվել է իշխանություն։ Եվ այդ իշխանությունը Աստծո որդի կոչվելու մեջ է։ Հինգերորդ բանը, որ Աստված մեզ տվեց, նա իր Սուրբ Հոգուն մեզ տվեց։ Ժողովուրդ, նկատում եք ինչքան շատ բաներ ունենք մենք արդեն։ Էլ չես մտածում, բա փող, բա ես, բա այն, բա մեքենա, եթե ես քանը տրվել ա քեզ, միթե մնացած Աստված մեզ չի տա։ Երկրորդ Կորինթացիներ 1:22-ում ասում է, որ նաև մեզ կնքեց եւ հոգու գրավը մեր սրտերի մեջ դրեց, տվեց մեզ Սուրբ Հոգու գրավը։ Գիտեք ինչ անշանկում գրավ, բեհ, չէ, երբ որ խնամիները գնում են խնամախոսության, եւ որպեսի այդ աղջկան իրանցով անեն, ինչ են անում, մի հատ մատանի են հանում եւ դնում են այդ աղջկա մատին, եւ դրա ուննը դնում են բեհ, գրավ, ինչի մասն ասա խոսում, որ փեսան շուտով պիտի վերադառնա այդ աղջկա հետևից։ Սուրբ Հոգին Աստծո գրավն է մեր սրտերի մեջ, եւ սա խոսում է այն մասին, որ Աստված իմ ու քո հետևից վերադառնալու է, նրանց հետևից, ովքեր ունեն Սուրբ Հոգու գրավը իրանց մեջ։ Բա ես, Վազգեն եղբայր, մի հատ գիտես, ինձ խաչ ունեմ, կաթողիկոսն է ինձ նվիրել, դրանով չի, որ Քրիստոսը քեզ պիտի ընտրի, դա դու կաթողիկոսի ընտրության ես արժանացել, լավ է, այդ պատվին արժանացել ես, բայց շատ ավելի գերազանց է, երբ որ անտեսանելի Սուրբ Հոգին, տեսանելի ձևով ապրում է սրտիդ մեջ, եւ այդ գրավը քո ներսում է գտնվում։ Գաղատասներ 4:6-ում էլ Պողոս առաքյալը շարունակում է եւ հետեւյալն է ասում։ Գաղատասներ 4:6-ը. Եվ որովհետեւ դուք որդիներ եք, Աստված իր որդու հոգին ուղարկեց, ուշադիր, որտեղ, ձեր սրտերի մեջ։ Հիմա հարց, որտեղ է գտնվում Սուրբ Հոգին։ Եկեք հետաքննություն կազմակերպենք, եկեք քննենք, հասկանանք, գնանք հետքերով գտնելու Սուրբ Հոգուն։ Որտեղ է Սուրբ Հոգին, երկնքում, իհարկե նա ամենուր է, բայց հարց տանք, Սուրբ Հոգի քո հասցենք ասես մեզ, խնդրեմ, իմ հասցեն Մխիթար Մատինյանի սիրտ, Ժենյա Սայաձյանի սիրտ։ Աչե, ես լուրջ բան եմ արցնում քեզանից,
ես էլ քեզ լուրջ եմ պատասխանում, դա իմ բնակության հասցեն է, մեր սրտերի մեջ բնակվում է Սուրբ Հոգին, ահա թե Աստված ինչ տվեց, քո երեխաներ ես կոչ կանեմ, փայփայենք, գուրգուրենք եւ գնահատենք Աստծո Հոգուն, որ մեր մեջ է, եւ շատ վտանգ կա չգնահատելու, գիտեք ինչի, որովհետեւ երբեմն այն ինչ մեզ ձրիաբար է տրվում, մենք սովոր չենք դա գնահատել, բայց ձրիի տրվեց ոչ թե նրա համար, որ էժան էր կամ արժեք չուներ, այլ որ այնքան թանկ էր, որ մենք չենք կարող վճարել, եւ Աստված ասեց շատ բարի, ես քեզ կշնորեմ, եւ եկեք փայփայենք Աստծո Հոգու, կարողենք մի պատիրոջը փառք տալ Սուրբ Հոգու համար, որ մեր մեջ է, ուղղակի ձեռքդ կարող դնել քո սրտի վրա եւ ասել շնորհակալ եմ Սուրբ Հոգի, որ այսքան տարի դու ինձ հանդուրժել ես, այսքան տարի դու ինձ համբերել ես, որ շատ անգամ քեզ անտեսել եմ, անարգել եմ, ժամանակ չեմ տվել, բայց դու ինձանից չես հեռացել, դու եկար եւ իմ ավերակ տունը շեն դարձրեցիր, դու եկար եւ ինձ խաղաղություն տվեցիր, ոնց շնորհակալություն չհայտնեմ քեզ, ոնց շնորհակալ չլինեմ քեզ Հայր Աստված, որ քո ամենաթանկը այն մինուճար որդու տվեցիր ինձ համար, ու դա էլ բավարար չհամարեցիր, քո հոգուն էլ տվեցիր ինձ, ինչ պատիվ, ինչ հարստություն, ինչեր ունեմ ես, որ մտքովս չեր անցնում, ինչեր ունեմ ես, որ մոռացել էի դրա մասին, Աստծո Հոգին բնակվում է մեր սրտերի մեջ, Ռոմեացիներ թուղթն ասում է, Աստված ձեզ չտվեց ծառայության հոգի, որ դարձյալ վախենաք, այլ որդեգրության հոգի, որ Աստծուն աղաղակեք, Աբա Հայր, կրոնը չի կարող Աստծուն Հայր անվանել, աշխարը չի կարող Աստծուն Հայր անվանել, միայն այն անձը, ով Սուրբ Հոգուն կրում է իր մեջ, ովքեր որդեգրության հոգին ունեն, Աստված իր հոգուն տվեց, հետևաբար մենք Սուրբ Հոգու տաճար ենք, առաքյալն ասում է, միթե չգիտեք, որ դուք Սուրբ Հոգու տաճար եք, ես, դու, ամեն մեկս, ովքեր կրում ենք նրան մեր մեջ, վեցյորդ բանը, որ Քրիստոս տվեց, ախ, ինչքան լավ բան է սա, չէ, կարող եք կարդալ, խաղաղություն, երկար բառ է, բայց կյանք է, կենսական է, չկա կյանք առանց խաղաղության, չկա սեր առանց խաղաղության, սա պետք է մեզ, եւ չկա խաղաղություն էլ առանց սիրո, Հովանու ավետարան 14:27-ում հեռացող Հիսուսը, որ այս աշխարից հեռանում էր, հետեւյալն ասեց, խաղաղություն եմ թողնում ձեզ, այսօր մարդիկ կան, ովքեր անխաղաղություն են թողում մեզ, ովքեր խռովություն են թողում մեզ, պատերազմ, ճշնամանք, Հիսուսի պատգամը սա էր, խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, եւ ուշադրություն, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, նկատել եք աշխարհն ինչպես է տալիս խաղաղություն, գնա խմի, անջատվի, գլուխդ մի քիչ հանգստանա, ավելի սարսափելին, երբ որ մարդիկ նարկամանին դու արցնում ես, ինչ ես գտել այդ դեղի մեջ, ասում է խաղաղություն, բայց իրականում դա թունավոր խաղաղություն է, դա անջատվածություն է, եւ դա գողանում է քո ամբողջ կյանքը, սատանան այդ կեղծ խաղաղության դիմաց քո առողջությունն է տանում, քո ամեն ինչն է տանում, որ քեզ տա կեղծ շինձու խաղաղություն, դա համար Հիսուսն ասում է, աշխարհի պես չեմ տալիս, ես խաղաղություն եմ տալիս ձեզ, իմ խաղաղությունն եմ ձեզ տալիս, ասենք շնորհակալություն Հիսուս քո տված խաղաղության համար, գիտեք սա շատ կենսական է, շատ անհրաժեշտ է, եւ խաղաղությունը այն չէ, որ ես անջատվեմ, որ ես ասենց դինջ լինեմ, որ իմ շուրջ ինչ կատարվին վեճը չի, դա չի խաղաղությունը, խաղաղությունը Աստծո հետ ունեցած մեղավորի խաղաղությունն է, մեղավոր մարդը չունի խաղաղություն Աստծո հետ, մեղավոր մարդու հանդեպ Աստված խռով է, բարկացած է,
Եվ հռոմեացների 5:1-ում ասում է, «Արդ մենք հավատքով արդարացած լինելով Աստծո հետ խաղաղություն ունենք»։ Երբ է այդ խաղաղությունը գալիս, երբ որ մենք արդարանում ենք, երբ որ Քրիստոսը մեզ արդարացնում է հավատքով, մենք խաղաղվում ենք։ Նկատել եք, երբ որ մեղքերի թողություն ենք ստանում, առաջի հարցը ապաշխարող մեղավորին, որ տվել եմ, սա է, ինչ ես զգում, են ասում է, խաղաղություն, հանգստություն, ինչի, որտեղ մեր մեղքերը մեզ խաղաղություն չէին տալիս, Քրիստոս տվեց մեզ իր խաղաղությունը, Ռոմեացիներ 14-ի 17, այսօր մի քիչ գուցե վարդապետական է, ուսուցողական է, պատգամը շատ տաքարյուն չէ, բայց ես ուրախ կլնեմ, որ այս կետերը մենք հիշենք եւ ֆունդամենտի պես գցվեն մեր մեջ։ Ռոմեացիներ 14:17. Որտեղ Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն եւ խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Ինչից հետո է գալիս խաղաղությունը? Արդարությունից հետո։ Առանց արդարության չկա խաղաղություն, առանց մեղքերի թողության չկա խաղաղություն, ամբարիշտը չունի խաղաղություն, մեղքը ծածկողը չունի խաղաղություն, բայց իր մեղքը խոստովանողը խաղաղություն է գտնում։ Քրիստոսը տվեց մեզ խաղաղություն, հալելույա։ Իր ամենաառաջի բառը հարությունից հետո, երբ որ հայտնվեց աշակերտների մեջ, հիշում եք, խաղաղություն, շալոմ, եւ բոլորը միանգամից խաղաղվեցին։ Խաղաղությունը մի բան չի, որ երբ որ դու պատերազմի մեջ ես ու դու սպասես, Տեր Աստված, խաղաղություն տուր ինձ, Հիսուսն ասում է, տվել եմ ձեզ արդեն, իմ խաղաղությունը դուք ունեք ձեր սրտերի մեջ, դրա համար մի սպասեք դրսից Աստված ձեզ խաղացնի, եթե անխաղաղ եք ու խռով, ուղղակի մի պահ կանգ առեք եւ ասեք, շնորհակալություն Տեր, որ ես ունեմ խաղաղություն։ Գուցելի քամին սկսի ականջի տակ փչել, խոսքեր կան հետևիցդ, քարերն էդ են, նորից կրկնի, Տեր, դու ասել ես, ես ունեմ խաղաղություն, դու ուզում ես երաս, պայթես, բայց Աստծո խոսք ավելի իրական է, քան քո իրավիճակը, դու ասել ես, անցյալ կատարյալ ժամանակով դու ինձ խաղաղություն ես թողել, եւ ես ունեմ խաղաղություն, ես խաղաղության որդի եմ։ Եվ Մատթեոս 5-ն էլ ասում է, երանի խաղաղություն անողներին, նրանք Աստծո որդիներ կկոչվեն։ Ու վերջի բանը, կասեք, բավական է, այդքան քիչ բան, ընդամենը 7 բան է Աստված մեզ տվել, այս վերջինը, որ կարդամ կհասկանանք, որ սրանով կարանք ավարտենք, ասենք, հասկացա, վերջ, էլ բանի կարիք չունեմ ես։ Երկրորդ Պետրոս, առաջի գլուխ, այն Պետրոսը, որ ոսկի եւ արծաթ չուներ, տեսեք հիմա ինչա գրում, տարիներ անց, Երկրորդ Պետրոս առաջի գլուխ, երկրորդ խոսքից, հոր Աստծո կանխագիտությամբ ես, ներողություն, Երկրորդ Պետրոս, շնորհք եւ խաղաղություն շատանա ձեզ վրա, Աստծո եւ մեր Տեր Հիսուսի գիտությունով, ինչպես որ նրա աստվածային զորությունը, ուշադրություն, շնորհեց մեզ, ինչ արեց աստվածային զորությունը, շնորհեց, ոչ թե նոր պիտի տա, ոչ թե ինչ որ ժամանակ ապագայում պիտի տա, սա անցյալ կատարյալ ժամանակն է, շնորհեց մեզ, հիմա ուշադրություն, ինչ է շնորհել մեզ Տերը, այն ամենը, որ կյանքի եւ աստված պաշտության համար պետք է, օ, միթե սա իրականություն է, ինչ ասում է, ինչ ասում խոսքը, Աստված մեզ տվել է այն ամենը, ինչը պետք է կյանքի համար եւ աստվածապաշտության համար, տվել է այն, ինչը պետք է, եւ այն, ինչ որ ես հիմա ունեմ, ուրեմն պետք է, որ ես ունենայի, եթե ինչ որ բան հիմա չունեմ, ուրեմն պետք չի ես դա ունենամ, բայց այն, ինչ որ պետք է ինձ, դա ինչ է արել Աստված, ինձ տվել է, փառք իր անունը, ուրեմն, ինչ էլ չունեմ, նա անպայման կտա, բայց այն, ինչ որ արդեն տվել է,
դա արդեն բավարար է իմ կյանքի համար։ Բայց ասես, ես դա չեմ տեսնում իմ կյանքի մեջ։ Այդ դրա համար Պողոս առաքյալ աղոթում է, որ ինչ լինի, մեր սրտի աչքերը լուսավորվեն, որ մենք դրանք տեսնենք։ Այսքանից հետո մենք էլ չենք կարող ասել մենք չունևոր ենք։ Մենք ունևոր հավատացյալներ ենք։ Երբեմն մարդիկ ասում են՝ «Պապս ունևոր մարդ էր»։ Ինչ ուներ? Մասկվիչ ուներ, դաչա ուներ, մերոնք ունևոր են եղել։ Մասկվիչ ուներ, դաչա ուներ, փրկություն չուներ, մեղքերի թողություն չուներ։ Եկեք հիմա թվարկենք, ինչ ունենք մենք։ Ունենք հավիտենական կյանք, ունենք մեղքերի թողություն, ունենք իշխանություն, ունենք Աստծո որդուն, ունենք Սուրբ Հոգուն, ունենք խաղաղություն, ունենք ամեն բան, ամեն… Չէ, ոմանքս էլ չենք հասկանում դա, կհասկանանք, ես կաղոթեմ, որ մեր սրտի աչքերը լուսավորվի, նա ամեն բան տվել է մեզ։ Ես ուղակի առակ նաև մի քայն բաներ կասը մեր երիտասարդներն են սա ինձ ուշել, սա իրանց քարոզն է, իրանք են ես քարոզը պատրաստել, եթե հավանեցիք, իրանց գովեք։ Բայց ինձ ուղարկել են այս խոսքերն էլ, Հովանու 17:22-ում Հիսուսն ասում է, այն փառքը, որ դու ինձ տվեցիր, ես նրանց տվեցի։ Հլո մի պահ պատկերացրեք, այն փառքը, որ Հայր Աստված որդուն է տվել, իսկ որ փառքն է տվել, այն ամենա ճոխը, նա տվեց, որդին տվեց այդ փառքը մեզ։ Հետևաբար մենք փառքի մեջ ենք հիմա, քույրեր, եղբայրներ, և մենք փառքից փառք ենք գնում։ Այդ Վազգեն եղբայրը չի տվել ձեզ, կոմունիստական կուսակցությունը չի տվել ձեզ, այդ փառքը որդին է մեզ տվել։ Սաղմոս 4:7-8-ը ասում է, դու ուրախություն տվեցիր իմ սրտին, ես խաղաղությամբ կպառկեմ և կքնեմ, որովհետև դու ես միայն, ով Տեր ինձ ապահովության բնակեցնում։ Հոբ 10:12-ը բժշկության մասն է խոսում, արդարության մասին, մեկ ուրիշ տեղ ասում է, դու իմ ձեռքում դրոշ տվեցիր, մեկ ուրիշ տեղ ասում է, խոսքը տվեցիր և ես բժշկվեցի, մեկ այլ տեղ ասում է, արդարություն տվեցիր, հաց ես տալիս, ասում է, կարիքավորին, ջուր ես տալիս ծարավին, ինչքան բաներ կա տալիս է մեզ Աստված։ Դրա համար ես կավարտեմ նորից մեծ Թումանյանի խոսքերով, ամեն անգամ, երբ ամեն անգամ քո տվածից, երբ մի բան ես դու տանում, ամեն անգամ, երբ նայում եմ, թե որքան է դեռ մնում, քուրեր, եղբայրներ, Տերը չի վերցնի քեզանից իր հոգին, իր որդուն, եթե դու չհրաժարվես, նա չի տանի, փրկությունը քո ձեռքից չի խլի, եթե դու չհրաժարվես, նա տալիս է, դեռ մնում է, եթե որոշ բաներ էլ կորցնեմ, փրկությունը տեղում է, Սուրբ Հոգին սրտիս մեջ է, որդին կյանքիս մեջ է, ամեն անգամ, երբ նայում եմ, թե ինչքան է դեռ մնում, զարմանում եմ, թե ով շռայլ, ինչքան շատ ես տվել ինձ, ինչքան շատ եմ դեռ քեզ տալու, որ միանանք մենք նորից, եկեք կանգնենք Տիրոջ առաջ։ Ճար լիներ, այսօր չոքեչոք գայինք նրա առաջ ու համբուրեինք նրա տվող ձեռքերը, չէ, համբուրեինք այդ ձեռքերը, որ խոցվեցին մեզ համար, որ մեզ տան, տվող ձեռքերը։ Պոետը գովերքում է մոր ձեռքերը, բայց ես ավելին կուզենամ գովերքեմ հոր ձեռքերը, մեր երկնային հոր տվող ձեռքերը։ Եկ ինչքան դժվար էր հոր համար իր միածին որդուն արձակել իր ձեռքերից, հանձնել մեր կեղտոտ անշնորակալ ձեռքերի մեջ ու տեսնել, ինչպես են մենք այդ որդու հետ վարվում, բայց նա տվեց, նա տվեց։ Դրա համար եկեք այսօր գոհանանք մեր ունեցածով, ունեմ փրկություն, ունեմ մեղքերի թողություն, ունեմ Աստծո որդուն, ունեմ Սուրբ Հոգուն, ունեմ ուրախություն, ունեմ խաղաղություն, ունեմ Աստծոց խոսք։ Պետրոս առաքյալ շարունակում է, ասում է, մեզ տրված է ամենագերագույն խոստումները, Աստծո տրված են մեզ, մենք ունենք կյանք հավիտենական։
Բարձրացնենք մեր ձեռքերը եւ սրտան շնորհակալություն հայտնենք Աստծուց։ Այլևս մի մեղադրիր քեզ, այլևս մի դատապարտիր, այլևս մի խղճա քեզ, վայ ես ինչ խեղճն եմ ես, վայ ես քան բաներ չունեմ, այն չունեմ, այն չունեմ, դժբախտ եմ ես, ոչ, ես ունեմ փրկություն, ես ունեմ մեղքերի թողություն, ես ունեմ հավիտենական կյանք, ես ունեմ այնպիսի բաներ, որ պալատներում ապրող թագավորները չունեն, ես ունեմ այնպիսի բաներ, որ օլիգարխները չունեն, ես ունեմ Սուրբ Հոգուն իմ սրտի մեջ, ես ունեմ Քրիստոսին, եկեք իրոք զարմանալի կերպով Աստծուց գոհանանք, փառք տանք, շնորհակալություն հայտնենք նրան, ունևորի պես փառաբան իր Տիրոջը, դու չքավոր չես, դու աղքատ չես, դու թշվառ չես, դու աշխարհի ամենահարուստ մարդուց էլ հարուստ ես Հիսուսով, հարուստի պես փառավորի, թագավորի պես փառավորի, նրան տուր արժանի պատիվն ու փառքը, եւ ապաշխարի իր քո դժգոհություններից, ապաշխարի իր քո տրտունջներից, որտեղ կներես այսքան բաները անտեսել եմ, զարմանում եմ, թե ով շռա էլ, դու շռա էլ ես, եւ զարմանում եմ, թե ինձ ոնց ներեցիր, զարմանում եմ, թե ինձ անշնորհակալիս, պիղծիս, մեղավորիս, ոնց փրկեցիր, դա զարմանալի է, զարմանում եմ, թե քո Սուրբ Հոգուն ոնց սրտիս մեջ բնակեցրեցիր, զարմանում եմ, թե այս 7 միլիարդի միջից այդ ինձ ոնց գտարտեր, զարմանում եմ, ով շռայլ, եւ հիանում եմ քեզանով, եւ սրտանց փառաբանում եմ քեզ, եկեք առաջի 5 րոպեն օգտագործենք ուղակի, փառաբանենք, երկրպակենք, գոհանանք նրանից, նրա զարմանալի գործերի համար, անպատմելի տվածների համար։ Այս ցուցակին ավելացրու քո ընտանիքը, այս ցուցակին ավելացրու քո երեխաներին, ամուսնուդ, կնոջդ, այս ցուցակին ավելացրու քո եկեղեցին, քո քույր եղբայրներին, նա է տվել, դու չես գտել, չխափվես, չմտածես, որ դու այդքան հաջողակ ու ճարպիկ էիր, որ գտար, նա տվեց, ոչ թե գտար, հետևաբար քո կողքի կանգնածը քո ձեռքբերումն է, Աստծո շնորհքն է, քո կողքի կանգնածը քո հետևինը, քո դիմացինը, քո հարստությունն է, Տերն է տվել այդ եղբորը քեզ, Տերն է տվել այդ քրոջը քեզ, Տերն է տվել այս եկեղեցին քեզ, Տերն է տվել այս երկիրը քեզ, վայելիր, ուրախացիր, ցնցիր,